Օգոստոսի 6-ին տեղի ունեցավ Կապանի տարածաշրջանի Շիկահող գյուղի Սուրբ Ստեփանոս նախավկա եկեղեցու բացման և վերաոցման արարողությունը։ Այն ի կատարածեց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի լուսարարապետ Գերաշնորհ Տեր Հովնան Եպիսկոպոս Հակոբյանը, Սյունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանի և Կապանի հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Հեբոյանի մասնակցությամբ։ Այսօր գոհություն և փառք ենք բարձրացնում առ բարձրյալ Աստված, որ Տերը արժանացրեց, որ մենք տեսնենք Աստուծո տունը մոխիրներից վերհառնած, դարձած գեղեցիկ հզոր մի կառույց, որտեղ որ պետք է Աստված բնակվի և մեր զավակները օրհնություն ստանալով, մեղքերի թողություն, մկրտություն և մյուս խորհուրդները ստանալով պետք է վերադառնան իրենց օջախները։ Այս եկեղեցին 1-2 տարի առաջ տեսնում էինք ավերակ, քանդված, խլատակների վերածված, բայց փառք Աստծո, կամքով Աստուծո այսօր օծվեց և դարձավ Աստուծո համար բնակատեղին։ Այս սուրբ գործը մի որոշ նվիրյալներ, թե արտասահմանից, թե Հայաստանից, գալով Հայաստան, ի կատար ածեցին։ Ես իմ շնորհակալությունը պետք է հայտնեմ երկիր և մշակույթ կազմակերպությանը։ Սա առաջին եկեղեցին չէ, որ իրենք վեր են հառնում մոխիրներից։ Ես եկել եմ, տեսել եմ իրենց աշխատանքը, տեսել եմ իրենց նվիրվածությունը, որ անշահախնդիր, առանց որևիցե ակնկալիքի, իրենք երիտասարդ են, ծեր, ամենածեր մեր հավատացյալները այստեղ կանգնած են, Տիկին Հիլդան և իր ամուսինը, ես տեսնում եմ հազիվ քայլում են այս մարդիկ, բայց առաջին քարը իրենք էին դնում եկեղեցում, և կային ավելի երիտասարդներ, իրենք այս սուրբ գործը արել են, իրենք իրենց մեծության պապացուցել են, որ այս գյուղ, այս համայնքը պետք է ապրի, Աստուծո շնչի ներքո պետք է ապրի։ Այսօր այս դպրոցում այս գյուղի կա 11 երեխա, բայց մենք վստահ ենք, որ Աստված այս եկեղեցու օրհնությամբ պետք է այս գյուղը լցնի մանուկներով։ Այսօր Հայաստան աշխարհում, Սյունյաց աշխարհի մի հեռավոր գողտրիկ վայրում վեր է խոյացել այս գեղեցիկ Սուրբի անունը կրողը եկեղեցին։ Պետք է ասել, որ 4 տարի առաջ էր վեր խոյացել և այսօր վերաոցում է կատարեցինք այս հոյակապ աստվածակատար, հաճոյակատար Սուրբ եկեղեցու օծումը։ Եվ մեզ համար մեծ հոգեկան ուրախություն է, հրճվանք է, ինչի համար ցանկանալով մեր երախտագիտությունը, շնորհակալությունը հայտնել ամենքիդ և շնորհավորել այս գեղեցիկ արարության կապակցության, շնորհավորել ամենքիդ, թե հավաքաբար և թե մասնավորաբար։ Եկեղեցու վերականգնումն ու բարեկարգումը սկսվել է 2 տարի առաջ երկիր և մշակույթ կազմակերպության շնորհիվ։ Կանի մի տարի ի վեր որոշած ենք նաև այս շրջանի մեջ աշխատել ոչ միայն նախկին երկրաշարժային շրջանի մեջ, որ սկսանք, երբ որ Հայաստանի դռները բացվեցան, Սպիտակի շրջանի մեջ էինք, բայց նաև Գալսյունիք և միջև հարավները Եղվարդի մեջ դարիներով աշխատեցանք, նույնիսկ Բեղենո Նորավանքի վրա դարիմը աշխատող եղավ, անգևերջը աշխատեցանք նաև դարիները ի վեր և ասիկա պետի շարնակվի Բեխի դանցապարա խանաբադը և հիմա Մեղրի մեջ եկեղեցի մնորոգելու սկսած ենք և այսպես պետի շարնակենք և որ Շիկահողքը նույն շրջանի մեջ է և բնականաբար այդ հետաքրքրությունն է ամենին առաջ, որ ուզմես հոսպերավ։ Երկրորդ, անշուշտ այստեղ բարեկամներ ունինք, որոնց հայրենասիրությունը կգնահատենք, որոնք մեզի ցուցմունքներ ալ ուտան։ Եվ ուսողներ եղած են, որ այստեղ պետք է երթալ, որտեղ այստեղ կացող չի գա։ Կամ այստեղ ժողովուրդ մգա, որ կապված է իր հողին և գուզե ունենալ այդ հայրենասիրությունը ապրեցնելու համար պատկան գործիքները։ Պատկան գործիքները, երբ որ գսեմ, այլևս ինչպես ասեմ, եթե նյութը հասարակական գետնի վրա դնենք, դպրոց պետք է, աշխատանք պետք է, եկեղեցի պետք է։
Եկեղեցին էլ մարդը զգաբրեցին է, թե մատնաբես և թե մանավանդ բարոյաբես, իսկ մեր ասկը իր առանց իր եկեղեցվո ճաբրիր։ Ասեք կանի մը պատճառներ, որոնք մեզ վերած են միջով այստեղ և միջով զոր օրինակ շիգահող։ Հիմա գրնակսելտը շենքեր կան, հուշարձաններ կան, որ պատմական կամ հնագիտական տեսակետեն արժեքներ կունենան, իրար մեդարբեր արժեքներ, այստեղ այդպիսի նկատողություն չէ եղած և եղած ենք ոչ թե այս շենքին համար իմաստնավորի, բայց այս ժողովրդին համար։ Ցանկացած պատմական հուշարձան վերականգնելիս նախ եւ առաջ պետք է մտածել նրան նախկին տեսքը պահպանելու մասին, ասում է ճարտարապետ Ստեփան Նալբանդյանը։ Ինքը որպես ճարտարապետական կառույց միանավ բազիլիկ տաճարը, որը բնորոշ է շատ վաղ միջնադարին, բայց ցավոք սրտի այն վաղ միջնադարից, ինչ որ ինքը եղել է Սուրբ Ստեփանոս նախավկայի եկեղեցին, նրանից գրեթե ոչինչ չի պահպանվել։ Ավելի շատ պատմությունն եւ խաչքարերն ու արցանագրություններն են պահպանվել, որը վկայում են շատ ավելի վաղ լինելու մասին։ Նաեւ կան պատմական տեղեկություններ Ստեփանոս Օրբելյանի մոտ եւ այլն եւ այլն։ Բայց այն կառույցը, որ այսօր կա գոյություն ունի, որը մենք վերականգնեցինք, դա 16-րդ դարի վերջի, 17-րդ դարի սկզբի ճարտարապետական ժողովրդական մոտեցմամբ ճարտարապետական մի կառույց է։ Կառուցված կոպիտ բազալտյա քարերով, կոպտատաշ քարերով, կրաշաղախով եւ այլն, ինքը շատ անմխիթար վիճակում էր խորհրդային տարիներում, բազմիցս տարբեր այլ նպատակների օգտագործվելա, որոշի ծառայի բուն իր նպատակին, պահես, չգիտես եւ այլն, գիտեք, ու չի խնամվել երբեք, քանդվել էին տանիքը, թաղերը, տանիքի վրա բազմաթիվ ծառեր էին աճել, որը արմատները վնասում են եւ այլն։ Մենք առիթ ընձեռվեց, որ վերականգնենք երկիր մշակույթ կազմակերպության ջանքերով, միջոցներով եւ այլն, նաեւ ինչու՞ չէ, կամավորների մասնակցությամբ։ Ամենագլխավոր պատճառը, որ ինքը շատ նշանավոր այդ տեսակի մեջ ինքը ճարտարապետական կարևորագույն կառույց է, Սյունիքին շատ բնորոշ, նաեւ Մելիք Նուբարյանների գյուղն է, իսկ այդ Նուբար Փաշայի պապերի ծննդավայրը մեզ համար պատիվ է, որից է բան անելը։ Հիմնական սա տարածքը երկու տարի մոտավորապես պեղումներ իրականացրինք, հայտնաբերեցինք ինչ կա չկա գետնիտակից, բազմաթիվ գիտահետազոտական աշխատանքներ, հիմքերի ուսումնասիրություն, պատերի նախագիծ, եւ ուզում եմ տեղյակ լինեք, որ հուշարձանը ինքը գրանցված հանրապետական նշանակության հուշարձան է, այսինքն մենք առանց կառավարության մշակույթի նախարարության իրավունք չունենք։ Բոլոր փաստաթղթերն իրանց հետ արվել, նախագծերը քննարկվել են գիտամետոդական խորհուրդներում եւ այլն։ Փառք Աստծո, երկու տարի էլ սկսեցինք շինարարությունը եւ այսօր ինչպես տեսնում եք, հասանք ավարտին։ Եկեղեցու վերականգնման աշխատանքներին աջակցել են կամավորներ, առանձին անհատներ։ Եղվաթի եկեղեցի 4 տարի տևավ եւ շատ լավ աշխատանք է, ոչինչով սկսավ, շատ քիչ էր։ Նույնպես շիկահողը, այս գյուղական եկեղեցիները մոռացված են, հին են, կարևոր են, եկեղեցինը վերջապես, որ մեր հողը, մեր երկիրն է պահում, գյուղացիները կամաց-կամաց գրում են, ինչ փաստա, որ այս հողը մերն է, այս երկիրը մերն է, եկեղեցինը չէ, ուրեմն կարևորը, որ որտեղ որ այդ հին եկեղեցին կա, պետք է նորոգվեն և պետք է կայնեն որպես փաստ, և դա մեր հավատքը, որ որպես փաստ, և այլևս անշուշտ գյուղացիները հոգնանք, որ այո, դուք կարևոր եք, դուք որ կապեք հողի վրա, կարևոր եք, դուք եք մեր երկիրը պահում, և մենք ուզենք ցույց տանք իրենց, որ մենք ձեզ հարգում ենք, կգանք ձեզ հետ կաշխատենք, և պետք է նորոգենք այս եկեղեցին անշուշտ, ինչու՞ չէ։ Նախքան շինարարությունը սկսել է, տարածքում նաև պեղումներ են իրականացվել։ Մենք ներկայացրեցինք մի քանի եկեղեցիներ, նախընտրությունը տրվեց Շիկաղոյին, որտեղ համեմատաբար քիչ թե շատ մեծ գյուղ էր, եկեղեցին բավականին մեծ հետաքրքրություն ներկայացնող հուշարձան էր, ընտրվեց Շիկաղոյը։ Առայժմ չեմ ուզում բարձրաձայնել, որտեղ դեռ վերջնական որոշված չէ, որը կլինի հաջորդը, բայց Կապանի տարածաշրջանում հաստատ այն շարունակություն կունենա։ Մինչև ասենք նախագիծ նախահաշիվը կազմելը, որի ճարտարապետը գիտեք մեր շատ հարգարժան Ստեփան Նալբանդյանն է, իրականացվեցի պեղումներ, որի հիման վրա նոր կազմեց նախագիծ նախահաշիվը, պեղումների ընթացքում տանիքից մի հետաքրքիր 17-րդ դարով թվագրվող դաշույն գտնվեց, տարածքից բավականին մաներ խաչքարեր, խաչքարերի բեկորներ, որոնք բոլորը դասավորված են այստեղ, հողի շեր թերասներից բավականին հողով ծածկված տապանաքարեր բացվեցին, բարեկարգ
ստացվեց եւ բարերարներից պարոն Հայկ Մանջիկյանի ցանկություններ նաեւ իր անձնական ֆինանսավորումը, որ նաեւ այս փոքրիկ արահետը բարեկարգվի, որով գյուղի երեխաները դպրոց են հաճախում։ Երկիր եւ մշակույթ կազմակերպությունն առայժմ Սյունիքում է եւ ավարտին կհասցնի ընթացքի մեջ գտնվող աշխատանքները։ Կանի մտարի դիտվե մերրիի գործատաշտը։ Այնտեղ եկեղեցին բավական մեծ է, Սուրբ-Հովհաննես եկեղեցին, եւ բավական վնասված, հետեւաբար կանի մտարի այնտեղ պիտի աշխատենք վստահաբար։ Գիտեմ, որ այս շրջաններումը շատ ուրիշ վայրեր կան, նույնիսկ Շեգողքի մոդերը ավերակի եկեղեցին մը կարջևեն անցանք անգամը, ուրեմն աշխատանք շատ կա ամենտեղ։ Միմյանին թե կանի մտավյալներ պետք է իրարու հետ, ինչպես ասեմ, համընկնին, չի պավեր հուշարձան վերագանքնել գարժը, որտեղ մեր բատմության համար ադիկա կարևոր է և բարդականություն մնաց առայել մեր ժառանգի բրգության, բայց պետք է նաև որ մարդիկ լան, որ ոչ միայն ատկի օգտվին, բայց կարողանան հոգ տանիլ, այսինքն ուր որ ապրուն հայմանք կա, պիտի սեմ որոշ նախանդրությունը այդտեղ գծնի և մենք պիտի երտանք նախանդրաբար այդտեղ էր, բացի շատ, ինչպես ասեմ, բացառիկ բարեկաները, ուր այսինչ տեղը կամ այնինչ տեղը գտնվի այսինչ շատ կարևոր հուշարձանը, որովհետև անպայման պետք է հոգ տանիլ, և ադիկա այլևս կախված է, թե մեր միջոցները կներեն կամ չեն ներեր այդպիսի աշխատանքի մը ձեռնարկու դառնալ, բնականաբար։ Օրինակի համար ձրակիր ունինք Արցախի մեջ, այնքան հեռու այստեղ են, Մոխրենիսի օղտը դեռնի վանքը բրգելու, որ իսկապես գարժե բրգել, թեև ինք անդարի մեջ լրան վրա կանգնած է, վարակյողը կա անշուշտ, և օրինակները մեկն է։ Եվ դարվեդարի անշուշտ, երբ որ մեկ ձրակիր լրանա, ուրիշ ձրակիր մը կսկսենք աշխատել, Գորիսի մեջ ալ ընթացիկ ձրակիր մը գա, որ չէ վերջացած, բայց իրականության մեջ անոնք մասկը գազմեն շատ ավելի ընդարձակ դեսություններու, որոնց միջոցները մենք անցամ չունենք, բայց եթե յուրականչուր գազմագերբություն կամ անց նույնիսկ իր լուման դա կարելի է համատրապար գեղեցիկ հաջողություններու հասնել։ Ինչևէ եւս մեկ եկեղեցի վերհառնեց Մոխրից, իսկ շիկահողցիները մոմ վառելու եւ Աստծո հետ հաղորդակցվելու համար ստիպված չեն լինի հեռու գնալ։